Ապրիլ երազանքդ կենտրոնի հյուրն է այսօր սոցիալական գիտությունների թեկնածու, երեխաների պաշտպանության փորձագետ եւ Հայաստանի առաջին սոցիալական աշխատող տիկին Միրա Անտոնյանը։ Շնորհակալ ենք մեզ հյուր գալու համար, մեր հրավերն ընդունելու համար։ Սիրով։ Այսօր շատ երիտասարդներ բազմաթիվ նվիրական երազանքներ ունեն, սակայն այդ երազանքներն իրականացնելու համար կյանքի հմտություններ են պետք։ Որն է ձեր խորհուրդը կամ ասելիքը այդ երիտասարդներին, որը կբխի ձեր հարուստ փորձից եւ տարիների իմաստությունից, համեցեք։ Այսօրվա երիտասարդները ինձ թվում է շատ կարիք չունեն մեր խորհուրդների, որովհետեւ եթե նայենք մեր փորձը, մեր փորձում մենք մի քանի ճնշումների տակ էինք մեր սերունդը։ Առաջինը դա գաղափարական, դատարկ գաղափարախոսական այդ շղարշն էր, որ լրջորեն մնացում էր, շատ խիտ էր այդ շղարշը, անտեսանելի, բայց խիտ էր։ Երկրորդը ավանդույթները, երևի պիտի նշեմ նաև հասարակական չափից դուրս վերահսկողությունը, երբ որ մարդկանց կյանքը, անհատի կյանքը հասարակության վերահսկողության ներքո էր։ Հոգևոր դատարկությունը, ինչու՞ չէ, եւ վերջապես կաղապարայի մտածելակերպը։ Հիմա ինձ թվում է, մեզ պետք էր ժամանակին այդ ամենը հաղթահարել։ Իմ սերնդին պետք էր կարողանալ այդ բոլոր ճնշող գործոնների միջով անցնել, փորձել դրանց հակազդել, փորձել պահել անհատականություն, փորձել ստեղծել սեփական արժեքային համակարգ եւ հենվել դրա վրա։ Հիմա ինձ թվում է ուրիշ է։ Մեր երիտասարդները ավելի լավ հնարավորություններ ունեն հիմա։ Ճիշտ է, բոլոր սերունդներն ասում են, մեր կյանքը հիմա ավելի լավ է եւ այլն։ Բայց չնայած այն մարտահրավերներին, որ մեր երիտասարդները այսօր տեսնում են իրենց մաշկի վրա կապված փոփոխվող հասարակության խնդիրների հետ, պետք է անկեղծ լինենք, որ գոնե գաղափարազուրկ ենք հիմա։ Գոնե գաղափարախոսական այդ սուտ, շինծու, ոչինչ չասող, ապագա չունեցող, անհեռանկար այդ ամենը, որի մեջ մեր թաթախված էր իմ սերունդը, դրա փառք Աստծո, դրա ազդեցությունը այլևս ժպիտի առաջացնում պարզապես։ Եվ վերջապես սովոր պրակտիկայի խնդիրը, հիմա այնքան շատ փոփոխություններ կան, որ երիտասարդները կարծում եմ ավելի ազատ են մտածում առանց գաղապարների, կարողանում են ուղիղ ընդունել իրենց մարտահրավերները, իրենց ուղված, եւ կյանքը ինքը սովորեցնում է։ Ես օրինակ հիմա նախանձով եմ նայում այն երիտասարդներին, որ դեմ են կուտակային թոշակին։ Ես ունեմ իմ մոտեցումը, իրականում պետք է այդ կուտակային կենսաթոշակը, բայց որպես քաղաքացիական նախաձեռնություն, որպես ազատ մտածելակերպի դրսևորում, որպես իրենց շահերի համար փողոց դուրս եկող, որևէ կուսակցական շահ չհետապնդող, բայց ազատ կամքը արտահայտող, սա է ապագան, թե իմ սերունդը պետության հետ հարաբերության մեջ կեղծիքի տակ էր։ Այս սերունդը պետության հետ հարաբերության մեջ կեղծելու կարիք չունի։ Ուղիղ ասում է, ինչ որ մտածում է։ Իսկ հրաշալի մի բան, որ ինքը կարող է ասել, բարձրաձայն ասել այն, ինչ մտածում է, ոչ թե ձևանել, ոչ թե արեստական, այսպես։ Այնպես որ կյանքը սովորեցնում է նրանց, ավելի մենք երիտասարդներից ենք սովորում։ Փորձի առումով անշուշտ կարելի է ինչ-որ բան ասել։ Ինչ կարող եմ ասել, չմկրկել։ Երբ որ հավատում ես, թե ինչ ես ուզում անել, հարկավոր այդ հավատի հետևից գնալ, դեր կանգնել։ Եթե ասենք ու կիսատ թողնենք, դա ավելի վտանգավոր, որովհետև առաջին հերթին ինքներս կհիասթափվենք։ Պետք է գնալ գաղափարի հետևից, պետք է չվախենալ, որ դա ոմանց լուր չի գա։ Ես կուզենայի այդ խորհուրդը տալ, հավատացեք ձեր ուժերին և գնացեք դրա հետևից։ Տիկին Անտոնյան, խոսեցիք մարտահրավերներից, օրինակ ներկայում ի՞նչ մարտահրավերներ կան ըստ ձեզ կոնկրետ, որ հայ երիտասարդները կարող են դիմագրավել այսօր բախվել իրենց երազանքներ իրականացնելու ճանապարհին։ Գիտեք, մեր երկրի տնտեսական եւ սոցիալական իրավիճակը, փոփոխվող հարաբերությունների իրավիճակը, դրանք բոլորը մարտահրավերներ են։ Իմ սերունդը գիտեր, ինչ է ստացել նախորդ սերնդից եւ ինչ ունի տալու հաջորդ սերնդին։ Ներկա սերնդի համար դա պարզ չէ,
եւ ստացածը պարզ չէ։ Ես նկատում եմ ամեն ինչ լայն իմաստով ստացածը, սովորույթ, պրակտիկա, գաղափարներ, մոտեցումներ, ավանդույթներ վերջապես։ Ներկասերունդի համար դժվար է ասել, ինչն է վերարտադրման ենթակա, այ ինչ որ մեզանից ստացել է։ Ինչն է դա վերարտադրման ենթակա իր երեխաների համար, իր ապագայ սերունդի համար։ Մեկ, երկրորդը, շատ մեծ մարտահրավեր է, երբ որ մարդիկ աշխատանք են փնտրում, ունենալով հմտություններ, ունենալով կրթություն, այս համատարած բարձրագույն կրթությամբ երիտասարդներ եւ համատարած պրոբլեմ աշխատանք գտնելու, այո, համարյա տարած գործազրկություն։ Սա շատ լուրջ մարտահրավեր է եւ ես շատ կուզենայի, որ չխեղճանային երիտասարդները եւ այդ վարժված անօգնականության սինդրոմը, որ գուցե եւ ճիշտ է, որ իմ սերունդը ունի, որովհետեւ մենք մի ուրիշ կարգի ենք սովոր, հա, մենք սովոր ենք գծած, հոծ գծի։ Երբ որ ծնվում ես, գիտես, եթե բանվորի ընտանիքում ես, այս հեռանկարն է քեզ սպասում, եթե ծնվել ես, չգիտեմ, մի այլ ընտանիքում, ամեն ինչ պարզ էր կարծես, գծված, ցեվակ ինչպես կասեր, հա, թերթի նման, բաց, աչքի տարաջ։ Հիմա շատ անորոշություններ կան եւ այս անորոշությունները մի կողմից մարդ ռիսկային մարտահրավերներ են, մյուս կողմից ինձ թվում է քաջալերող մարտահրավեր են։ Եթե հիմա մեր երիտասարդները այդ մարտահրավերներին նայեն ոչ թե մի բան, որ դժվարացնում է կյանքը, այլ մի բան, որ բարդ իրավիճակներում այսքան քիչ հնարավորությունների պարագայում մյուս կողմից տալիս է հնարավորություն հենվես սեփական ուժերի վրա, գուցե ոմանց ճանապարհը նոմենկլատուրայի եւ այլն պարզ է ի սկզբանե, այ սերնդե սերունդ պիտի պաշտոնները փոխանցվեն, եւ ես հասկանում եմ, կիսում եմ, ոչ մի արհեստական բան չեմ ուզում ասել, այո, այդպես է, բայց մյուս կողմից նայեք մեր չորս կողմը, ինչքան պայծառ երիտասարդներ կան, որոնք իրենց ուժերի վրա հենվելով, նույնիսկ ուրիշներին են կարողանում աջակից լինել, ոգևորել մյուսներին, մարտունակ են, վարժված անօգնականության սինդրոմ նրանց չի սպառում պարզապես։ Այ ես սա կուզենայի, որ ընդունեին մարտահրավերները, եւ այդ մարտահրավերները ոչ թե խեղճացնեին, այլ սեղցագործական մոտեցումների, այսպես փորձեցի, չստացվեց, գուցե մի ուրիշ կերպ փորձեմ, գուցե մի այլ տարբերակ, գուցե ինքս նոր բան ստեղծեմ, որտեվ դա մյուս կողմից ազատություն է, մտածելու ազատություն է։ Շատ լավ է, որ այլևս ճանապարհները գծված չեն, հա, այից մինչև ֆը պարզ չէ, ուր պիտի գնաս։ Գուցե դա տալիս է կայունության, չգիտեմ, շարունակականության, ինչ-որ այսպես վստահություն, բայց մյուս կողմից ինքդ գործելու, ազատ գործելու, ստեղծագործաբար գործելու, քո արածին հետևելու, անելու մի բան, որին դու ես հավատում, դրա հնարավորությունը իմ սերունդը չուներ, իսկ իմ կա սերունդը ունի։ Այնինչ մենք ունեինք փոխանցելու, կայունությունը տնտեսական եւ սոցիալական, օրինակ բնակարանների եւ այլն։ Մեր երիտասարդները այդ առումով իսկապես լուրջ մարտահրավերի առջև են կանգնած։ Բոլորիս հայտնի է, ամուսնությունը 7 տարով հետաձգվել է։ Առաջին երեխայի ծնունդը մինչեւ 8 տարի մարդիկ աշխատում են հետաձգել, մինչեւ կարողանան լուծել բնակարանային կացարանային խնդիր եւ այլն։ Ես կուզենայի, որ երիտասարդներին մենակ չթողնենք մենք այս մարտահրավերների հետ, շատ զուգընթաց նրանց ազատ ստեղծագործական մոտեցումների, որոշակի քաղաքականություն սոցիալական պիտի որդեգրենք, որով կարողանանք հասկանալ, նախկինում այսպես էր, մարդը գնում էր գործարան, բնակարան էր ստանում, մարդը գնում էր ֆաբրիկայում աշխատելու, պոլիտեխնիկն ավարտեց, գնաց գործարան աշխատելու, դրանից հետո գիտեր, որ կլինի բնակարան եւ այլն եւ այլն, ու պլանավորում էր իր կյանքը, պլանավորում էր երեխաների ծնունդը, թիվը, անգամ սեռը։ Հիմա դա անհնար է անել, բայց չի կարելի դա թողնել չկառավարվող վիճակում։ Մենք հիմա սոցիալական բնակարանային լուրջ քաղաքականություն պիտի մշակենք, որով դա հնարավորություն ավելի երկարաժամկետ, ավելի նվազ, այսպես, այո, ավելի ճկուն, նվազ ռիսկային եւ ավելի ճկուն մոտեցումներով տալ հնարավորություն երիտասարդները ստիպված չլինեն հետաձգել ոչ իրենց ամուսնությունը, ոչ երեխաների ծնունդը։ Այսինքն, ինձ թվում է, ավակ սերնդի գործը կապված ներկայիս հետ, դա այդ լոբինգն է, դա պնդելն է, որ դա պետք է անել եւ առաջարկներ ներկայացնել, ինչը ճիշտ ասած մենք շատ ակտիվորեն զբաղված ենք ու անում ենք իսկապես։ Ես ուզում եմ հենվել երիտասարդների երիտասարդության վրա, բայց նաեւ մեծերի պատասխանատվությունն եմ ուզում միացնել այդ ազատության հետ, որտեղ մեծերս ունենք պատասխանատվություն, քանի որ ինչ ենք փոխանցել, փոխվող երկիր,
բազմաթիվ խնդիրներով, անկայուն կյանք, սոցիալական պրոբլեմներ, ուրեմն մենք ինքներս որպես ավակ սերունդ պիտի երիտասարդների ուժը օգտագործելով, բայց ճնշումներ գործադրենք, ես չեմ անհանգստանում այդ բառը հնչեցնելուց. Պետք է ճնշել այն կառավարությանը, ում ընտրել ենք, պետք է ճնշել այն կուսակցությանը, որը այսօր իշխում է, նրանք ունենան սոցիալական մտածելակերպ, որտեղ սա սոցիալական պետություն է։ Երիտասարդին թողնել առանց սոցիալական պետության գաղափարախոսության միայն ինչ-որ պլակատների վրա գրաված հետաքրքիր այդպես արտահայտություններ, իրանք միամիտ չեն, իրանք չեն խափվում։ Դրա համար էլ գնում են ուրիշ երկրներ, որտեղ պլակատի վրա չի գրված, այլ իրական կյանքում կա սոցիալական պետություն։ Ես իմ սերնդի խնդիրը համարում եմ այդ պլակատային, այդ, չգիտեմ, հրճակագրային այդ գեղեցիկ արտահայտությունները դարձնելու թեկուզ փոքրիկ, այո, բայց կոնկրետ գործ, որտեղ մեր երիտասարդները արժանի են դրան։ Այո։ Տիկին Անտոնյան, երբ որ խոսում էիք, հիշեցի մեր համալսարանական օրերը եւ ձեր դասախոսության մեջ շատ մի հետաքրքիր օրինակ, երբ որ բերում էիք խատուտիկի էֆեկտի օրինակը, որը այսօր մեր կենտրոնի խորհրդանիշն է։ Օ՜։ Եվ շատ մեզ օգնել է գաղափարապես այդ առումով, եւ իրոք դիմադրությունը շատ հաճախ օգնում է ամենափխրուն եւ նուրբ դրանքներին ճեղքել այդ դիմադրությունը եւ զարմացնել բոլորին։ Եվ դուք այդպես էլ կոչ եք անում փաստորեն երիտասարդներին, խոսեցիք պետություն, երիտասարդ, ավակ սերունդ երիտասարդ հարաբերությունների մասին, այ շատ հետաքրքիր է ձեր մոտեցումը երիտասարդ հարաբերություն, միջանձնային փոխհարաբերություններին եւ մարդիկ իրենք իրենց հետ հաշտ լինելու կոնկրետ երիտասարդների։ Ինչ կասեք այդ առումով, ինչ խորհուրդ կտաք այսօր մեր երիտասարդներին։ Դարձյալ ավելի շահեկա միջակում են կարծում եմ, որովհետև իմ նշածս շերտերը, որոնք ճնշում էր իմ սերունդին, նաև որոշակի արհեստականություն էր մտցնում իմ կարծիքով միջանձնային հարաբերությունների մեջ։ Մենք շատ էինք կաղապարված ինչ կասեն իմ մասին, մենք ապրում էինք ուրիշների համար։ Նույնիսկ շարունակում ենք այդպես ապրել, եթե անկեղծ լինեմ, որովհետև դա մի բանը որպես հեշտությամբ դուրս չի գալիս։ Երիտասարդները հիմա կարծում եմ գիտեն դա, որ շատ լուրջ է դա, շատ հիմնավոր է, նստած է մեր մարդկանց, հա, մեր սոցիումում, որ ինչ արեց հարևանս, ինչպես պահեց իր հարևանի աղջիկը, ինչպես արեց հարևանի տղան, դա գիտեն, բայց չեն կարևորում այլևս այդչափ, ինչքան որ մենք էինք կարևորում։ Սկսել են սիրել իրենց, դա շատ կարևոր է։ Մենք մեզ չէինք սիրում, մենք սիրում էինք ուրիշների մեջ մեզ։ Մենք ուրիշների աչքով էինք մեզ սիրում։ Այսինքն կախված նաև թե որքան մեզ կարժևորեն, ըստ այդ մեր ինքնագնահատականը բարձրանում էր։ Այսինքն եթե կարևոր էինք ուրիշների համար, եթե հարևանները մեր մասին ավելի պարզ ասեմ, լավ էին խոսում, մենք ինքներս լավ էինք զգում մեզ։ Ինձ թվում է հիմնվա երիտասարդը գիտի, որ գուցե եւ կարևոր է հարևանի կարծիքը, բայց ոչ այնքան։ Եվ ես գիտեմ ես ինչ եմ անում։ Այս ինքնավստահությունը, որ ես գիտեմ ես ինչ եմ անում, կարծում եմ դրսևորվում է նաև միջանձնային հարաբերություններում։ Իմ սերունդը ամաչում էր գգվել կողակցին ուրիշների ներկայությամբ։ Կարող է աչքերի փայլով միայն ցույց տալ, թե ինչքան կարևորում է դիմացին։ Ներկա սերունդը ես նենց ուրախ եմ կարողանում են ցույց տալ, որ սիրում են, որ իրենց համար հաճելի է մյուսի ներկայությունը եւ այլն։ Կարծում եմ ավելի ազատ են արտահայտելու, թե ինչ են մտածում։ Դա նշանակում ավելացել է անկեղծության մակարդակը։ Մյուս կողմից ինձ թվում է դրա մյուս պատճառն այն է, որ կայուն կյանքի պայմաններում այդքան անհանգստանալու բան չունես մերձավորների առումով։ Երբ որ կյանքն անկայուն է, ինչպեսին հիմա է, դու փնտրում ես կայուն հնարաններ։ Ուստի ստիպված ես լինել անկեղծ հարաբերությունների մեջ և ցույց տալ այդ անկեղծությունը։ Մենք դրա կարիքը առանձնապես չունեինք, որտեղ մի տեսակ կծված կյանք էր։ Իսկ բացերը, Տիկին Անտոնյան, այ դուք շփվում եք երիտասարդների։ Ընդհանրապես երիտասարդները բացեր չունեն։ Բացը ունի համակարգը, իմ կարծիքով։ Ինք առավելություն է, երիտասարդ լինելը արդեն իսկ առավելություն է, կարծում եմ։ Բայց շատ կուզեն նայի, որ այն լավ կողմերը, որ կար, սիրել կրթությունը, սիրել կրթված լինելը կամ բարի կրթությունը համարել կարևոր մի բան, շատ կուզեն նայի, որ անցներ, այսինքն այսօրվա խիզախության հետ, խիզախությանը ուղեկցեր բարեկիրթ վարվելակերպը, ոչ թե հանդուգն վարվելակերպը։ Այս սա կուզեն նայի, որ չի ասի բաց, որտև եթե հանդուգն չես, նաև համարցակ չես, սա էլ կա։ Ինքնավստահությունը չդառնա հանդգնություն։
Այո, չափից ավելի, գիտեք, իմ եւ ձեր սահման ավարտ, իմ իրավունքը ավարտվում է այնտեղ, որտեղ ձերը սկսվում է։ Մեր սոցիումում դեռևս նյութապաշտությունը շատ է ընդգծված։ Հիմա գնում է ռեսուրսների բաժանում, այսինքն բաժանումն արդեն տեղի է ունեցել, նույնիսկ հիմա վերարտադրություն է գնում, թե ովքեր են, հա, նոմենկլատուրան ով է, ովքեր են տիրանում ռեսուրսներին, կապիտալին, երկրի եւ այլն։ Չեմ կարծում, որ երիտասարդները դրան դա չեն նկատում։ Դրա համար էլ տեսնում են, որ հանդգնությունը կարևոր հատկանիշ է, որ կարողանաս տեղը գտնել կյանքում։ Բայց ասում եք, ինչ կցանկանայի, կցանկանայի, որ հանդգնությունը փոխարինվեր բարեկրթությամբ, որտեվ համարձակության հետ եթե դա միավորես, կստանաս էլիտա, այո, հզոր մի բան կլինի, իսկապես։ Իսկ որն է ձեր ասելիքը կամ խորհուրդը հայ երիտասարդ կանանց, ովքեր չեն հավատում, որ Հայաստանում հնարավոր է հաջող պտղաբեր կարիերա ձևավորել եւ իրականացնել այս ձևով իրենց երազանքը։ Ու առնում ես տարունակը, որ չեն հավատում, որովհետև բազմաթիվ օրինակներ կան։ Կինը հիմա ազատագրվել է այն ներքին կապանքներից։ Միևնույն է, ինչ կասի հարևանը, ինքը գործով է ապացուցում, թե ինքը ինչի է ընդունակ եւ ինչ կարող է անել։ Բայց իհարկե հարցի ենթատեքստը հասկանում եմ։ Ես ուզում եմ, գիտեք, մի կարևոր մեջբերում անել։ Մենք հետազոտություն էինք իրականացնում փոփոխված կնոջ տղամարդու փոփոխված դերերի հետ կապված, թե ինչպիսին է ներկայիս հանրության մեջ կնոջ եւ տղամարդու դերը։ Փաստ է, որ այս փոփոխվող պայմաններում կանայք իրենց ճկունության շնորհիվ ավելի հեշտ հարմարվեցին կյանքի մարտահրավերներին, քան տղամարդիկ։ Ըստ այդմ, այսպես կանոնակարգված կյանքի պայմաններում, երբ որ հայ ընտանիքում տղամարդը կերակրողն է, կինը, տան, սյունը եւ այլն, անշուշտ ապլվեց եւ այնպես, ինչպես կինը, այլևս տան, սյունը չէ, այսինքն տան, սյունն է, բայց ոչ տանտիրուհի սյուն, այլ ուղղակի իսկապես տան, սյունն է, վաստակելու գործընթացը կիսվել է եւ արդեն սեր չի ճանաչում, դրսից բերել, այլևս տղամարդուն չենք տալիս մամոնտ որսալու է, հա, եւ ինչ որ բանտում բերելու այդ ֆունկցիան, կինը հավասարապես կիսում է դա, ավելին կան ընտանիքներ, որտեղ ստացվում է այնպես, որ միայն կինն է վաստակում։ Տղամարդկանց համար կաղապարված մտածելակերպը, ճիշտ ռացիոնալ են մտածում, բայց կաղապարված մտածելակերպը շատ խանգարող գործոն եղավ։ Ալաբերդում, երբ որ հետազոտություն էինք անում, կանանցից մեկն ասեց, գիտեք, երբ որ ժամանակին մեր ալաբերդու գործարանն աշխատում էր, առավոտյան ես իրա բարերն եմ ասում, հա, այսպես մեջբերում անեմ, առավոտը գուդոկը տալիս էր, տղամարդը շալվարը հագնում էր ու գնում էր գործարան, գուդոկը տալիս էր, բամբորականը փոխում էր, հագնում էր, գալիս էր սեղանի գլխին նստում էր եւ ասում էր, ես եմ, եկել եմ, դե բերեք։ Հիմա երբ որ գուդոկը չի տալիս, շատ հետաքրքիր բան ասեց, տղամարդը մոլորվել է, չգիտի շալվարը հանի, շալվարը հագնի, բամբորական հագնի, տոնական հագնի։ Իրականում ինքը շատ սիմվոլիկ է, այդ մեջբերումը ես հաճախ եմ անում, որովհետև սա խոսում է փոփոխված դերերի եւ կյանքի ռիթմի փոփոխության հետ տղամարդու ան ճարակության, հա, այդ նոր մարտահրավերներին հարմարվելու։ Ուստի ես կուսեի, եթե ինչ-որ մեկը դասընթաց կազմակերպեր օգներ, ես ավելի շատ կուզենայի, որ տղամարդկանց օգնեին, թե այս նոր պայմաններում ինչպես իրենց դրսևորեն եւ ինչպես հարմարվեն, որ այլևս մամոնտ որսալու շրջանն անցել է եւ խոհանոցում այլևս միայն կինը պիտի չլինի։ Այս նոր դերաբաժանման համար ես կուզենայի այդ տղամարդկանց պատրաստել։ Իսկ կանանց ինչ վերաբերում է կանանց, կարծում եմ այնքան դրական օրինակներ կան, որտեղ երևում է, որ հանգիստ կարելի է կինը կարող է հասնել կարիերայի։ Այլ բան է, որ պաշտոնների հասնելն է պրոբլեմատիկ Հայաստանում, որտեվ կանանց համար կա նիշա, մինչև ուր, դպրոցի տնօրեն, գուցե վարչության աշխատող, վարչության պետ, բայց ոչ հազվագյուտ է, հա, տեսնում եք, փոխնախարար, նախարար, մատերի վրա կարելի է հաշվել, կամ ազգային ժողովում եւ այլ եւ այլ։ Ավելին հասարակությունը մի տեսակ շատ չի հավանում այսպես քաղաքականությամբ զբաղվող կանանց եւ այլն։ Սա բարիերներ են, բայց աշխատանքային կարիերայի առումով, քաղաքական կարիերայի առումով համաձայն են, որ ունենք շատ լուրջ կապանքներ, բայց աշխատանքային կարիերայի առումով իստի մոլորվում են կանայք, որ մտածում են, որ անհնար է դա անել, ճիշտ հակառակը, բայց նորից, այնպես ինչպես հանդգնությունը կուզենայի բարեկրթությամբ փոխարինել եւ արժե համակարգի վրա ենվել, շատ կուզենայի, որ հայ կինը չդառնար մամոնտ որսացող։
Եթե մամոնտ որսալը հիմա հնարավոր է անել ինտելեկտուալ հնարավորություններով, չգիտեմ, համակարգչի արջև նստած, ինչ-որ գործիքով, կուզենայի, որ դա չդառնար ընտանիքում տղամարդու դերի բացառման պատճառ։ Կամ ավելի պարզ ասեմ, փող վաստակելը, այդ ինչի որ, միակ բանը չի, որ մենք տղամարդուց սպասում ենք, մենք տղամարդուց սպասում ենք հենարան լինել, մենք տղամարդուց սպասում ենք մեր երեխայի հայրը լինել, որ մեր երեխան հենվի իր վրա, մենք իրան սպասում ենք հեղինակավոր կարծիք, մենք իրան սպասում ենք ռացիոնալ մտածելակերպ, մենք ուզում ենք ինքը նստած լինի սեղանի գլխին, մենք ուզում ենք, որ զավակները շրջապատված լինի, մենք ուզում ենք, որ ինքը ժամանակ առ ժամանակ ասի, հասկանում եմ, որ հոգնած ես, ես կուզնայի այս ամեն չպահպանվեր, և կինը տար այդ նիշան տղամարդուն։ Այսինքն, այս բոլոր ֆունկցիաները չփոխարինենք փող վաստակելով։ Փողը ընդամենը ֆունկցիաներից մեկն է։ Եվ կյանքն ապացուցում է, որ կարող ես, այո, փող վաստակել, նույնիսկ ավելին 10 անգամ գուցե տղամարդուց, բայց այդ դերը չես կարող փոխարինել։ Հատկապես, երբ որ տղա ես մեծացնում։ Ահա, որի առիթը դուք ունեք։ Ոչ մեկին չի կարող տղամարդ մեծացնել, դա անհնար է։ Ուստի հայրական ֆունկցիան, չգիտեմ, ամուսնու ֆունկցիան, հասարակական ներկայացչականության եւ այլն, չէի ուզենա, որ մեր կանայք մոլորության մեջ հայտնվեին, եթե ես ունեմ կարիերա, եթե ես կարողանում եմ վաստակել, ինչի՞ս է պետք տղամարդը, դա մոլորություն է։ Եվ ընդհանրապես ես ավելի շատ կուզենայի գենդերային հավասարության գնայինք դեպի ոչ թե ֆեմինիստական անիմաստ գաղափարախոսության։ Մեկ-մեկ նկատում եմ նշաններ։ Ես կուզենայի, որ մենք լինեինք ուժեղ, բայց լինեինք մեր ուժեղ տղամարդկանց կողքին։ Այսինքն եւ զգայինք այդ թույլ լինելու հաճույքը։ Ահա։ Դուք կոչ եք անում պայքարել, երբեք չմոռանալ։ Բայց պահել ավանդույթը։ Պայքարել եւ երբեք չմոռանալ մեր դերը։ Այո, այո։ Տղամարդու կողքին։ Այո, անշուշտ։ Վաստակենք, ինչու՞ չէ։ Գնանք աշխատանքի, երկուսս էլ գնանք աշխատենք, վաստակենք, բերենք, բայց ունենանք մեր հայկական ընտանեկան, չգիտեմ, ես էսպես եմ մտածում, որտեվ արեմության հասարակությունը հիմա տարապում է այդ մենակների անհատական մենակությունից, գիտեք, նրանք վաստակում են որքան կուզեք, ես չեմ ասում բոլորը, անշուշտ ոմանք շարունակում են շատ-շատ կարևոր ու մեծ մասը շարունակում են շատ կարևոր են ընտանիքը որպես բջիջ, բայց մյուս կողմից նաև ակնհայտ է, որ գնալով ընտանիքի դերը եւ տեսնում են քանի բազմազան ընտանիքների նույնիսկ լեգալացվում են եւ այլն եւ այլն, ես կուզենայի Հայաստանը հերու մնար, հետ մնար, եթե մենք պետք է լինենք կոչվենք հետամնաց, դրա պատճառով ես պատրաստ եմ կոչվել հետամնաց, բայց ես կուզենայի ավանդական հայկական ընտանիքը մնար իր կերպարի մեջ, ու այդ օրհնությունը, որ մենք ստանում ենք, չգիտեմ, ես կարծում եմ շատ կարևոր բանա ունենալ պապիկ, շատ կարևոր բանա ունենալ տատիկ, շատ կարևոր բանա, որ երեխաները, այդ երիտասարդները այդ հաճույքը զգան, այդ փորձը վերցնեն, կան դժվար վիճակներ, բան չնեմ ասելու, իսկ կանանց համար ես կուզենայի, ես ուզում եմ փողոցով քայլելու մեկ կար մեկ բոլորին ասել, մի կորցրեք, մի կորցրեք, այդ ամենահամով բանն է, որ կարա ունենա կինը կամ, չգիտեմ, այնպես ինչպես որ տղամարդու համար ամենահամով բանն է ունենալ այդ ընտանեկան մթնոլորտը։ Կոչ կանեի մեր երիտասարդ աղջիկներին, կանանց, ստեղծել ամուր ընտանիքներ, հաճույք ստանալ ընտանիքում ծառայելու գաղափարից, որտեղ այդ այնպիսի մեծ բան է, բայց նաև կուզենայի, որ չշահագործվեին։ Կուզենայի, որ երկուստեք ծառայինք ընտանիքին, այո, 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 ինչպես Մուրացյանն է ասում, ազգը հզոր է ընտանիքներով, շատ հարիր է մեր հայկական իրականությանը եւ մշակույթին։ Տիկին Անտոնյան, որևէ սիրված խոսք, իմաստություն կա, որ միշտ օգնել է ձեզ տոկալ կյանքում եւ հաղթահարել այս դժվար իրավիճակները։ Ամեն ինչ շատ խնդիրներ առաջանում են սերնդների հարաբերության առումով, հա։ Ես անթադ երիտասարդների հետ եմ շփվում դասամատման ընթացքում, տանը ունեմ երիտասարդներ։ Ինձ թվում է, ինձ ամենադուր եկած արտահայտությունը սա է, որ հենց որ նեղվում եմ, դա եմ հիշում։ Կա խոսք, որ լավագույն բանը, որ մենք կարող ենք տալ մեր երեխաներին կամ երիտասարդներին, դա ամուր արմատներն են և ազատ թևերը։ Ամուր արմատներ, որ կապված լինեն այն հողի հետ, այն ավանդույթի հետ, այն գենոտիպի հետ և վերջապես այն արժեքների հետ, որ մենք ընդհանուր արմամբ խոշոր հաշվով կոչում ենք քրիստոնեական արժեքներ,
բայց դրանք համամարտկային արժեքներ են ինձ թվում է, կապված լինեն ամեն ինչի հետ, բայց նաև ազատ թևեր, ճախրելու, նորը ստեղծելու, եթե ավանդույթները կամ ամուր հիմքերը պիտի կապեն եւ հետ քաշեն, չի ուզենա այդ տեսակ ամուր հենք, ճկուն լինեն արմատները, ազատ թևեր նշանակում է, որ ավելին անեն, չդառնան դրա գերին, այդ ամեն ինչը յուրացնեն, փոխանցեն, բայց դրա վրա ավելացնեն անընդհատ եւ ազատ լինեն մտածելու ձևի մեջ։ Միշտ սերունդների հարաբերության մեջ հայերին հարցնում են, ինչի եք զավակ ունենում, մեծ մասը պատասխանում են, որ վաղավա վաղ ինձ ջուր տվող լինի, հա, մի բաժակ ջուր տվող լինի։ Ես կուզենայի, որ մեր երիտասարդները այդպես չմտածեին, գուցե եւ մեծերը կշարունակեն այդպես մտածել, բայց ես չեմ կարծում, որ մենք զավակ ենք ունենում մի բաժակ ջուր տալ համար։ Եթե մենք զավակ ենք ունենում մի բաժակ ջուր, անշուշտ այդ մի բաժակ ջուրը զավակը պիտի պահի այդքան պատասխանատվություն իր ծնողի հանդեպ, բայց ես կուզենայի, որ ընդհանրապես սլաքը լիներ դեպի սերունդը, ոչ թե դեպի նախորդ սերունդը, այլ դեպի հաջորդ սերունդը, այսինքն մենք երեխա ենք ունենում, ինձ թվում է ես կվերաձևակերպեի դա, որ նրանք էլ իրենց երեխաներին ունենան, որ նրանք մեծացնեն նրան, այսինքն սա հարատևության, մի խոսքով, ես չեմ ունեցել զավակ, որ ինձ պահի, ես ունեցել եմ զավակ, որ ինքն էլ իր զավակներին մեծացնի, ու դա Աստված, որ դա հնարավոր լինի, դա Աստված, որ դա տեղի ունենա, ազատ թևեր, ազատ մտածողություն, բայց կորեկտության, բարեկրթության շրջանակներում, մի խոսքով, տանք ամուր հիմք և ազատ թևեր։ Շնորհակալ ենք այս գեղեցիկ խոսքի վրա, թույլ տվեք ավարտել մեր հարցազրույցը, իսկապես շատ հաճելի էր և բովանդակալից, և վստահ եմ, որ սա վերջինը չէր, կրկին անգամ շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավիրելու համար, ինչապ զգացված եմ, ընդհանրապես ես էստեղ գալիս եմ որպես շատ կարևոր կետ։ Շնորհակալ եմ։ Շատ։ Ես էլ։